Գորե կար, կարաս աղնեն կաս։ Որեն ձեզ։ Վազի ժամանակավոր ձերպակալվածների պահման վայր։ Տիգրանյանին կաղ այսօր բասպոր է։ Սոնը։ Ինչ ես անում սեղը տղաճան։ Ինչ ես այդքան հետաքրքրված մեր ընտանիքով։ Ավակ դրնաճանը պնդում է, որ միջադեպի օրը առաջին է սերող պորածյան նահարվածել իր տղային։ Ես դրա, տղեսը հա առաջինը խփել։ Դու պատկերացնում ես, այդ հիմար ասմա, որ էլի պետք ա փող պատրաստեն։ Վերջին թիվը 3 էր, չէ՞ մամա։ Իսկ ո՞ց ենի ձան տարի թիվը ինչ ես հիշում։ Եղավ։ Այսօր ստեղ ենք մնալու։ Հա ինչ վատա։ Լավ հով եղանակա, ամենայն դեպս ինձ համար։ Հեսա գնամ մի հատ էլ բուլկի առնեմ, կուզես չէ։ Բուլկի կերա խորժակս կփակ։ Դե դու կարծում ես, որ հեսա Տիգրանյանը դուրս է գալու քեզ մաղարի չանի, խորվածքիա բաբով, չէ՞։ Չգիտես, հիմիկվա բուլկիները շատ լավն են, մեջը չամի չկա, ու ասում են, որ քաղցրա։ Վերեմ կեր, որ ֆոկուսը տեղը գա։ Լսի որ գնամ ծով այդ շլիապատ կտաս ինձ։ Իհարկե, մանիկենի հետ։ Լուրջ։ Բայց լուրջ կա իրար հետ գնանք։ Պատկերացրու ինչ թույն հոդված կսարկանք, թե ոնց են հայերը ծովի ափին տժում։ Իհարկե, ոչ, բախ։ Գնա, գնա նկարի, շուտ։ Մարիկ ջան, հատիկին Լիլիանա, լվացվում էի, Ստելան արդեն սուրճը բերել է։ Հա, հիմա գիչնենք, կգաս բան եմ ասում։ Գիտեմ, որ դու ինձ ճիշտ կհասկանաս, որ դու խելացի աղջիկ ես։ Ես գումարը վերցրում, ամեն դեպքում ինչ-որ ծախսերի համար քեզ պետք կգա։ Ինչի համար։ Դե, անընդհատ դու մեզ օգնում ես, մեր կողքին ես, Լևոնին ես օգնում, վերցրում մանր ծախսերի համար պետք կլինի։ Չէ, Տիգին Լիլիանա, պետք չի։ Դուք գիտեք, իմ ծնողները արտասահմանում են ու ամեն ինչով ինձ ապահովում են։ Ես շատ լավ գիտեմ դա։ Բայց կապ չունի, ես ուզում եմ, որ դու վերցնես ու քո համար ինչ-որ բան գնես։ Դու այսքան ժամանակ մեզ օգնում ես։ Վերցրու։ Վերցրու, վերցրու, հետո մենք բանենք, չէ՞, պայմանավորվել, հիշում ես։ Տիկին Լիլիանա, ես հիշում եմ, մենք ինչ ենք պայմանավորվել, բայց դա շատ բարդ է անելը, քանի որ Լևոնը իսկապես Սոնային սիրում է։ Աղջիկ ջան, այս աշխարհում անհնարին ոչ մի բան չկա, մանավանդ եթե գրպանդ լիքնա։ Դրա համար ինձ լսի։
Իգի Լիլիանա, ես ամեն ինչ արել եմ ու կշարունակեմ անել, մինչև մենք հասնենք մեր նպատակին ու սա ինձ պետք չի, ես դա չեմ վերցնում։ Թամարիկ, դու ինձ լսի։ Վերջ, պայմանավորվեցինք։ Գալիս եմ։ Մի մտածի, ամեն ինչ լավ է լինելու։ Դու շատ ուժեղ տղա ես երևում։ Ես չգիտեմ ինչի համար ես կրվել, բայց կարծում եմ, որ ճիշտ ես արել։ Քո նման տղան չեմ կարծում, որ անիմաստ տեղը կրվի մեջ ընկներ։ Ճիշտ եմ, չէ՞ ասում։ Ոնց, չլինի դու ես սարքել կռիվը։ Չեմ հավատում։ Աղջկա համար, հա երևի։ Բան չունեմ ասելու, ուղղակի գիտես օրը քանի երիտասարդ են բերում հիվանդանոց։ Բոլոր պրոֆեսիոնալ կռվարարներին արդեն ճանաչում եմ։ Նրանք նույնիսկ կոմայի մեջ են կռվում։ Իսկ դու… Դու լուր լացում էիր։ Ես զգում էի, որ այդ հոգու արցունքներ էին։ Ուզում էի քեզ օգնել, բայց չգիտեի ինչպես։ Մի անգամ շատ վատացար, վախեցել էի։ Ինձ թվաց, օգնել ես, ուզում ես հեռանաս։ Բայց խելքդ գլուխդ հավաքեցիր ու հետ եկար։ Գիտես հարազատներդ ոնց են տանջվում քո համար։ Հատկապես միջանցքում մի աղջիկ կա։ Գիտեմ, որ քեզ մի բան դինի, հիվանդանոցը ցրիվ-ցրիվ է անելու։ Ուշքի գալուց հետո Սոնա անունը տվեցիր։ Ընկերիդ է, հա երևի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ինձ ասացին, որ մեկ րոպեով կարող եմ մտնել։ Հա, իհարկե, ձեր ընկերը ձեզ է սպասում։ Ինքը իմ եղբայրն է, ընկերս չի։ Հա, դե ավելի լավ, եթե պետք լինեմ, կանչեք, լավ։ Սերով… Սերոբ… Սերոբ… Ինձ… կներես, հա… խնդրում եմ… Հանդստում ես ինձ… Երեխեք ջան, ես ինչի եք առանց զանգելու եկել, բա որ տանը չլինեի։ Մենք զգում էինք, որ դու տանն ես, էլ ինսկսի։ Դե սուրճն էլ քո կողմից, մի հատ պահպահակոտ ենք թարմանանք, որ դու լիքը խոսալու բան ունենք։ Անցեք։ Երեխեք ջան, խնդրում եմ փարթիի մի տրամադրվեք, այդ սուրճը խմեք ու գնացեք, ես շտապում եմ։ Լևոնը պիտի գա, գնանք հիվանդանոց Սոնայի մոտ։ Տոմ ջան, դու էլ ոնց որ Լևոնի անձնական քարտուղարը լինես, երբ լսում եք Լևոնի հետ ես, Լևոնի հետ տեղ գնացիր, Լևոնենց տանն ես։ Տոմ, մի ջղայնացի, ճիշտ ասում։
աչքա տեսնում ու ականջա լսում ա, չէ՞։ Երեխեք ջան, Սոնան իմ մանկության ընկերուհին ա։ Ես իր կողքին եմ ու չեմ կարող մենակ թողնեմ։ Իրան թե Լևոնին։ Երեխեք ջան, մտածեք ինչ ուզում եք։ Ես չէի կասկածում, որ ձեր հարթ ուղեղներում նման հանճարեղ կասկածներ պիտի ծնվեն։ Տոմ լսել ես, ասում են Սոնայի աղբորը Լևոնի պապան է դուրս գցել։ Մարդիկ լրիվ գժվել են, արդեն երևակայությունը սահմաններ չի ճանաչում։ Ու դաժե ասում են Լևոնի իմացել ու ձեն չի հանել, պատկերացնում ես։ Ի՞նչ։ Հա, ես էլ եմ տենց մի բան կարդացել։ Մեկ էլ եմ կատեսար Facebook-ում են նյութը, որ գրել են, որ Լևոնի պապան մի քանի հատ վիլաներ ունի տարբեր երկրներում։ Հա, այդ էլ եմ կարդացել, բայց լսել ես, որ ասում են։ Լավ, վերջ։ Վերջացրեք այս բամբասանքները։ Ուրեմն հիշեք, ոչ Լևոնը, ոչ Լևոնի պապան նման ստորությունների ընդունակ չեն։ Դուք էլ փոխանակ դրանց բերանները փակեք ու տեղը ցույց տաք, շարունակում եք, տարածում եք այդ բամբասանքները։ Տոմ ջան, մենք չենք տարածում։ Մենք ուղղակի ցավով արձագանքում ենք։ Բամբասանքները։ Բայց դուք դրա փոխարեն կարող եք ուրիշ թեմաներից խոսել, չէ՞։ Ոյ երեխեք, բայց ես ինչ գժական օրերում ենք ապրում։ Չես հասցնում մի սենսացիալ մարս ես, արդեն մյուսն ես իմանում։ Տոմ, անկեղծ ասած, դիգրանից լուրջ չունեք դրա համար եկել։ Էրիկը քանի անգամ իրենց տունը գնացել, բայց տանը ոչ ոք չի եղել։ Դու կարող ես ինչ-որ մի բան գիտես։ Երեխեք ջան, իհարկե գիտեմ։ Եկել կպել եք ինձ, ասում եք ամբողջ օրը Լևոնի կողքին ես։ Մի հատ գնացեք, խնդրում եմ հիվանդանոց, տեսեք թե ով է ամբողջ օրը Սոնայի կողքին։ Ո՞նց։ Տիգրանը Սոնայի մոտ է։ Այո։ Մի հատ այդ Էրիկին հարցրեք, կարող է ինքը գիտի թե ինչի է այդ տափուկը ամբողջ օրը Սոնայի կողքին։ Բայց Էրիկը ասաց, որ Տիգրանի վրա հալ չկար, ոտքի վրա չէր կարող կանգնել։ Գնացեք ուրեմն Էրիկին հարցրեք, թե ինչի է այդ տափուկը ամբողջ օրը հիվանդանոց։ Անվել ջաջա։ Բարի օր։ Բարի։ Ոնց որ ջոգում ես արդեն, որ այդ խոսալու բան կա։ Լավ։ Եթե դեսքան արդեն աճել ես, տղա ջան, որ հետս ուզում ես խոսաս։ Հաշվենք չեմ լսել։ Բայց հորս գլխին սարքելու համար։ Օփ։ Բարերը ընտրիջայ։ Չես լավ ա որ այդ մեշկին ուզում ես կանգնես։ Բայց եսի քո թեման չի, չխառնում ես։ Ընդամենը քեզ գովում։ Այս փաստորեն սենց ենք, հա, հարցերին իտոք տալի։ Բայց ես մտածում, որ կարող է հերս կամ ես։ Լսի, այդ դեղնակը դու։ Հորը տանունից չխոսաս։ Այդ մեշկդ կոտրվել ա, թե խառնվել ես իրար։ Ուշում գնա, ես քո հետ խոսալու բան չունեմ, հանդասում լավ։ Արա, դու ես թասի բից խոսում, հա, այ ցեմենտ բետոն, գնա ասֆալտը թռի, արա։ Լոն ջան, հանգիստ ասում ես։ Ի՞նչ հանգիստ, էսի օրս գլխին սարկել ասում ես հանգիստ արա։ Ճիշտ է դի։ Լսի, այդ Լևոնիկը մեծացել է, արդեն Լևոն թագավոր է դարել։ Բայց ոնց որ թագադրող չկա, հա։ Գնա կաթոդ վերանդ մաքրի, միջև պապատ կգա քեզ կդաստիարակի։ Լսի։ Եթե քեզ թվում է, հերս պետք է քո տեղը նստի, սխալվում ես, ագրավի սրոկը քոնն արնելու, հետի ես եմ քեզ աբիշ շատանում, հերս հելնելու է։ Արա Լևոն ջան, հելանք արա շարեն, արա։ Thank you.
ծնողս սրա պատճառով են տարել։ Ա ծնողս սրա պատճառով տարավ։ Արա ախպերս, արա ոչ տարել են, ընդնեցել բաց են թողնելու։ Արա քես է քախառնվել, Լեով ջան։ Խի, ես ուժ սկսել եմ կասկածել, որ Սոնայի վիդեոն է սա տարածել։ Ա, էսի կարարաներ։ Էսի աբիժնիկի մեկն է։ Արա մետ կարաս կողնորոշվես ախպերս, եթե ինքնասարքի, արա տիկոյխին հարիֆին տարակ լանգետ սարքին գրնգիկ են աշխարն որից հետ բենին կյանք ընկել, խի։ Դրան հետ էլ երկինչ, դվերու խաղա։ Ալինակիս, ահու, աչքիս այսօր ստմնացինք, Ալին։ Բախ, ես չեմ պատրաստվում այստեղ մնալ։ Ես լացում ես։ Չէ, լացում եմ, ալերգիաս տենց պատահաբար ինքը իրան բռնեց։ Հա, զգացին, այն փաստաբանին, որ տեսար մի տեսակ փրշտոցդ բռնեց, այսքի չես խմում։ Լսի, ճանաչում ես դրան, ասում եմ, եթե ճանաչում ես քեզ վատություն բանը արել, սեղմենք պատին, հարմար առիթա։ Բախ, այդ հարցերիդ պատասխանները մեսիջիդ կուղարկեմ, հա։ Դու էլ նյութը արագ պատրաստի, ուղարկի ինձ, ես գնում եմ տուն։ Չեղավ, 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 Ալինա, Ալինա։ Այս մասին իմանում ենք մենակ ես ու դու, ծովի ուղեգիրն են ինձ վրա։ Հինգ աստխանի հյուրանոցով։ Դու խնդիր չունես։ Բասրափողը ո՞վ ա տալու։ Ստորագրեք, որ առաջել է Լևոն Տիգրանյանը ձեզ հարվածել վեճի ժամանակ։ Ես ոչ մի բողոք չունեմ, պետք չի գործ առոցել։ Իսկ եթե ես ձեզ ասեմ, որ վկաներ ունեմ, որոնք տեսել են, թե դուք ոնց եք կռիվ սկսել, էլի չեք բողոքելու Լևոն Տիգրանյանի դեմ։ Չէ, որովհետև շատ լավ գիտեմ ով այդ վկայություն տվողը ու ինչի համար։ Ոչ մի բանից չեմ վախենում, պարոն Քննիչ։ Ու ինչի համար։ Որովհետև շատ լավ գիտեմ նրա իսկական այությունը։ Իսկ ո՞վ է նա։ Եկեք հիմա անուններ չտամ, պարոն Քննիչ, որովհետև դեռ շատ պարզելու հարցեր կան։ Եթե դուք իրոք լուրջ հիմքեր ունենայիք ինձ ձերբակալելու, մի անգամից կձերբակալեիք, չորս կողմը կամերան են։ Դուք շատ լավ գիտեք ինչ դիմչոցա, իսկ Լևոնին ձերբակալելու համար իմ գրավոր բողոքն ա պետք, ինչ ես չեմ անում։ Լևոն Տիգրանյանը ձեզ կաշառել ա, որ ցուցում չտաք իր դեմ։ Ի՞նչ կաշառել, ո՞վ ա գժվել հիմա տենց բան անի։ Ես ուղղակի թշնամության կողմնակից չեմ։ Բա ինչի՞ հիվանդանոցում Լևոնի անունը տվեցիք։
Ջղայնացած էի։ Կյանքում ամեն ինչ լինում է։ Ամեն բանի համար բողոք չեն գնում, պարոն Քմբիչ։ Լավ եք մտածել։ Հա։ Իսկ եթե իմ դեմ վկայություն տվողներին ուզենաք պատասխանատվության ենթարկել, ես միանշանակ համաձայն եմ։ Բայց ոչ սուտ վկայություն տվողներին։ Գիտեք, այդ մանրուք է, վախեցած չար մարդուք այն։ Իսկ ինչի համար։ Ուրիշի կյանքը թունավորել է։ Չեմ նայել, հեսա հասնեմ դուք, կբացեմ կնայել։ Գիտես էլի, ես էլ քեզ եմ շատ սիրում։ Ես էլ մտածում էի ինձ կանչել եք Սոնայի գործով։ Սոնայի ինտիմ տեսանյութը տարածող հասկացյալների մեջ դուք չկաք։ Ես ուզում եմ, որ դու էլ հանգիստ ապրես, որովհետև Սոնան որոշել է քննիչին ասի, որ քեզ է կասկածում։ Ինչի մեջ է կասկածում։ Հիմա կասի չափերդ անցնում ես, բայց այս տղեն իսկական բութ է։ Տիգրան ջան, նրա մեջ է կասկածում, որ դու ես տարածել այդ վիդեոն, հասկացա՞ր։ Դուք ձեր վկաներին լավ պահեք, պարոն Քմբիչ։ Կարո՞ղ եմ գնալ։ Ազոտ է։ Հեսա Գարեգին Տիգրանյանը կգա, անձամբ ձեր հարցերին կպատասխան։ Այդ դեպքում ինչ կասեք ձեր նախկին հարցնացուի եղբոր դաժան տեսի վերաբերյալ։ Ինչ պետք է ասեմ, շատ վատ դեպք է այդ։ Կարևորը ոստիկանությունը բռնել մեղավորներին ու շուտով իրանք պատասխան կտան։ Հայտնի տեսանյութից հետո դուք արդյոք պատրաստ եք ներել ձեր ընկերուհուն և նոր հարսանիքի պատրաստություն տեսնել։ Ներել։ Այդ ինչի համար։ Դե որ ձեզ դավաճանել է։ Ես ուղղի եթերա, չէ։ Սկսվանքը շատ։ Մկո, ուրեմն հիմա ուշադիր ինձ լսեք, ովքեր նայում են, դուք տարածեք, ու ձեզ էլ կխնդրեմ, որ տարածեք կայքին։ Իմ հարցնացում, Սոնա Մուրադյան, երբեք չի դավաճան, ես եմ եղել այդ վիդեոյի մեջ։ Կժվել են ես տղեն, լրիվ իրան խայտառակ արեց։ Ու եթե սրանից հետո ինչ-որ մեկը կփորձի խաղալ իմ հարսնացուի պատմի հետ, անձամբ իմ հետ է հարցում դա։ Հարսնացու՞մ։ Մի քիչ ուշացար, գիտես։ Ամենակարևորը, մենք
կպարզենք, թե ովը նկարել այդ վիդեոն։ Իսկ ապագայում սպասեք նոր հարսանիքի։ Մենք ձեզ տեղ ենք կպահենք։ Ի՞նչ։ Չի սա լրիվ է գժվել, ես չեմ հասկանում։ Դու լսեցիր Ստելլային չէր ախոսում։ Որոշել ա մեզ վերջնական խայտառակ անի։ Հանգստացեք տիկին Լիլիանա։ Ո՞նց է հանգստանամ, Ստելլա, ո՞նց է հանգստանամ, դու հասկանում ես, ինքը ասում ա, որ պատրաստվում եմ նոր հարսանիքի։ Երևի պետք էր, որ տենց ասեր։ Կարող ա պարոն Գարեգինին բաց են թողնում։ Արալո, արա օրը սարը, որ դրիվ գժից 5 ես պակասել, 5։ Ես լավ գիտեմ դու իմացի։ Համբերեք, երբ քննությունը կավարտվի, ես կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Ձեզ մեղադրում եմ պետական բյուջեից գումարներ լրացնելու մեջ։ Նորից եմ կրկնում, ես չեմ խուսափում պատասխանատվություն կրելուց։ Եթե կապացուցվի մեղքը, ես պատրաստ եմ պատասխանել։ Իսկ պատգամավոր Ծատուրյանի… Վերջ, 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 վերջ… Պատասխանեք, վերջ, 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 պատասխանեք… Չէ, Տոմ, մաման մնաց պապայի մոտ, ես էլ եկատում, որովհետև Սերոփի մոտ չեն թողնում մտնենք։ Սոն, կներես էլի, ես չկարողացա գալ, Լևոնը չթողեց, ասեց հետո միասին կգնանք, այն էլ ինքը չհասցրեց գալ։ Շատ լավ է, որ Սերոփը աչքերը բացել է։ Հա, Տոմա, լուրջ եմ ասում, ինձ թվաց ես ուրախությունից կգժվեմ։ Շատ ուրախ եմ ձեզ համար, իսկ լսեցիր Լևոնը ինչ ասեց ուղիղ եթերում։ Լսեցի։ Տեսնում ես ինչ լավ է ամեն ինչ դասավորվում, Սերոփը ապաքինվում ա, դուք շուտով կմիանաք նորից։ Մոռացի դրա մասին, Տոմա, ես ու Լևոնը իրար հետ չենք լինելու, այդ հաստատ է։ Հա, բայց լսեցիր չէ, ինքը ոնց ամբողջ աշխարհին ասեց, որ ինքն ա քո հետ եղել տեսանյութում։ Տոմա, գիտես, ես երեխա չեմ, ես ամեն ինչ շատ լավ հասկանում եմ։ Ու ինչ ես հասկանում։ Այն, որ ինքը այդ արեց իր ընտանիքի համար, իր ընտանիքի պատվի համար, ոչ թե իմ։ Հա, ճիշտն ասած, ես էլ եմ դրա մասին մտածել, բայց փաստում եմ, ոմափաստ այդ մարդը արեց դա։ Հա, Տոմա, այդ իր գործնա, հիմա ես շատ հոգնած եմ ու ընդհանրապես չեմ ուզում խոսալ, ուզում եմ մի քիչ քնեմ։ Կամ մոտդ մենակ չմնաս։ Չէ, էլի Տոմ ջան, քնեմ, մի քիչ հանգստանամ, հա։ Լավ, չեմ խանգարի։ Քեզ լավ նայի։ Ես ու Լևոնը երբեք միասին չենք լինի։ Մենակ ասում ես, աղջիկ ջան, բայց առիթը չես բաց թողնում նրան զանգելու կամ վզից կախվելու։ Ինչիկը պատրաստ է։ Պատրաստ է։ Մսովն էլ սնկովն էլ։ Այո։ Լավ, դենա ինչ կիսատ բան կա, հիմա Գարեգինը քիչն է արդեն։ Լևոնին եմ արթնացնում, չի արթնանում։ Ոչինչ, իրանով ես կզբաղվեմ։ Էկար Գարջան, նստի հիմա Լևոնին եք արթնացնեմ, վերջապես իրար հետ կնախաճաշենք։ Այս պատմություններից հետո մի քիչ ուշքի գանք։ Ես ուշանում եմ, գնում եմ։ Լևոնին արթնացրու, ասա թող շուտ գա օֆիս։ Այսինքն գնում ես։ Ո՞ր ես գնում։ Գիշեր էի կար, ոչ մի բան չասեցիր, հիմա էլ գնում ես։ Այնտեղ հետ էլ լրիվ ացնդվել։ Այսինքն երևի դու չգիտես էլ ինչի մասին ա խոսքը։ Ինչ է արել իր։ Մտի ինտերնետ, իմացի։ Ասում եմ, ինչ է արել։ Իսկ ինչ պետք է անես։ Երեք մինչև քեզ ազատ էին արձակում, ինքը ինտերվյու էր տալիս։ Հայտարարել է, որ այդ աղջիկա հետ վիդեոյում ինքն է եղել։ Դու պատկերացնում ես, ինչ կապված է դրա հետ։ Ես չգիտեմ սրա վերջը ինչ ա լինելու։ Տղես քեզնից խելացի ա մտածում։ Ասեմ։ Այսինքն, դուք լրիվ եք ինձ ձեռ առել։
Տիգրանյանի տղան ու որոշել է հիմա դառնալ ասպետը հայտարարել է, որ հայտնի տեսանյութում ինքն է անկողնում եղել իր հարսնացուի հետ։ Փորձագետները կարծում են, որ սա առաջին հերթին ոչ թե աղջկա պատիվը փրկելու քայլ էր, այլ Տիգրանյանի ընտանիքի համբավը վերականգնելու ուշացած փորձ։ Դե զզվացրել եք, արդեն գժվացրեցիք, ինչ եք ուզում այդ աղջկանից։ Ասա տղա ջան, եթե տենց բան կա, ժամանակին դրա մասին մտածեիր։ Ասացում։ Հա, բարի լույս։ Չէ, դեռ տանն եմ։ Դե հա, պարզ է գնալու եմ։ Դու ոնց ես, ինչ նորություն կա։ Լավ, լավ, եղավ, կհանդիպենք։ Չէ, չեմ մոռացել։ Ծյոմ, երկորից տունդ կազատեմ։ Առայժմ, Արտեմ։ Եկել էստեղ։ Զանգում էի, չէ իր պատասխանում, ինչ որ բան է եղել։ Չէ, ուղղակի քնել էի, հեռախոսուսալ անջատել էի։ Դուրջ, ամեն ինչ նորմալ է, բայց։ Հա։ Քեզ ինչի էին ոստիկանություն կանչել։ Սոն, հիվանդանոց ես գնում, միասին գնանք, համ էլ ճանապարհին կխոսենք։ Լավ, եթե ուզում ես, արի գնանք։ Սոնա, բայց մի տեսակ ես, կարող ա երեկվա Լևոնի ասածը։ Տիգրան, ինչ-որ շատ չես խառնվում իմ կյանքին։ Լավ, էլ հարցեր չեմ տա։ Գնացինք։ Արի։ Զատուրյան, ճիշտ եք համարում, որ պարոն Տիգրանյանին չձերբակալեցին։ Երեխեք ջան, հետ ինչ հարց եք տալի, բայց իհարկե ճիշտ են արել։ Կամ Տիգրանյանն ինչ էր արել, որ տանային փակի տակ պահեին։ Պետական բյուջեից։ Վերջ, բյուջեի անունը չենք տալի։ Կապացուցեն, որ Տիգրանյանը օրենքը խախտելա, կպատժեն։ Չեն ապացուցի, ներողություն կխնդրեմ։ Էս կանը։ Իսկ ո՞նց եք վերաբերվում այն փաստին, որ ձեր գրասենյակը խոզարկեցին։ Ես բողոքելու բան չունեմ, իրանք իրանց գործը արել են օրենքի տարին համապատասխան։ Այ երեխեք ջան, մի հատ կողմ որոշվեք, ինչ եք ուզում, ով որ բանակից է, թե չէ ոնց կլի, յանի կրասնի, յանի բելի, այտենց ասելով ուր եք հասնելու, տես չեք կարա ձգեք։ Իսկ ինչ վերաբերվում է խուզարկմանը, խուզարկում են, ասում եք ինչու են խուզարկում, չեն խուզարկում, ասում են Ծատուրյանին պաշտպանում եք։ Այս չի լինի։ Վաղը, որ Պողոսին բռնեն, կասեք, ահա, տեսակ, հլ դե ռիսկ ունի, թո Պետրոսին բռնեն։ Այ վաղը Պետրոսին կբռնեք, ուրիշ բան կմտածեք, կասեք։ Այդ ձև չի կարելի, երեխեք ջան, մտածեք։ Դուք պատասխանեցիք, ինչ են գտել ձեր գրասենյակը խոզարկելուց։ Լավ, հերիքա, արդեն տարածվում եք, ես էլ արդեն միստից ուշացա։ Ճամփա տվեք։ Սետովա, երևի անարդ մեղեր են փոխանակում, ավել լավը մեղեր, քան էդ զզվել է հոտավետ սիկը։ Թող մեղեր լինի, ավել լավ մեղեր, քան զզվել է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ես Ես Գարեգին Տիգրանյանի փաստաբանն եմ։
Եվ պարոն Տիգրանյանը ներքևում ձեզ է սպասում։ Ուղղակի հիմա զգում եմ, որ պետք եմ քեզ, որ պետքա կողքիդ լինեմ։ Չնայած որ երեք լսեցի Լևոնի խոստովանությունը։ Խնդրում եմ, վերջացրու։ Կներես։ Եթե ես հարսանիք հյորը Սոնայի հետ գնայի, կասեիր, տղես ինձ մենակ տողեց, չհարգեց ծնողին, ոտնահարեց ծնողի խոսքը։ Բայց այն էլ այն դեպքում, երբ դու հարսանիքի օրը ներկայացում էիր խաղում, մամա։ Ալինա, ի՞նչ ա պատահել։ Կտրվեց։ Չէ։